Մարդը այսօր մի կտոր հացը այսքան նկարեք ցույց են տալի 140 դրամ կամ 150 դրամ է։ Ինչի համար։ Մեղքը չեն էս բանվոր ժողովուրդը։ Տիկին Աննան խանութ է մտնում ու ապշում։ Ապրելն ամեն օր ավելի է թանկանում։ Ինչից կարող ես օգտվել, ոչ մի բան։ Միշտ ես կարող առնել, մյուս պարագաները չես կարող առնել, ինչի մասին է խոսքը։ Սենց մի փոքր ենքան որ օրվա գոյություն պահպանելու համար։ Մարդիկ որ չմեռնեն։ Տիկին Աննայի նման շատերն են նկատել, ամեն ինչն է կրակի գին դարձել, նրա հետ համաձայն են անցորդները։ Եվ ծննդամթերքը, եւ հագուստը, դեղորայքի մի մասը, այո, մի մասը չէ։ Ամեն ինչը մոտ 100%-ով թանկացել է։ Դե միրգը միշտ հարմար գներ է եղել, այս տարի բարձրագները։ Բանջարեղենն էլ է թանկ, հիմա պամիդորը այս սեզոնին, որը միշտ եղել է 50 դրամ, 80 դրամ, հիմա 300-ից պակաս չկա։ Վիճակագրական կոմիտեի տվյալով այս տարվա հունվար-հունիսին նախորդ տարվա նույն ամիսների համեմատ մեր երկրում 8.1% գնաճ է արձանագրվել։ 1730։ Իսկ այս տարվա հուլիսին նախորդ տարվա հուլիսի համեմատ գնաճը երկնիշ է մոտ 12%, նշում է տնտեսագետը։ Միայն 12 ամսվա ընթացքում սննդամթերքի միջին գնաճը մոտ 20% է կազմում։ Թրիչքաձև գնաճ, այսպես է ձևակերպում տնտեսագետը, շեշտում է. Առաջին անհրաժեշտության ապրանքների գներն են բարձրացել, որը մարդկանց կյանքը դժվարացնում է օր-օրի։ Հունվարի 1-ից սկսած 6 ամսվա ընթացքում եւս նվազագույն սպառողական զամբյուղը միջինում թանկացել է մեր գնահատմամբ 10%-ով, այսինքն 1 անձի նվազագույն ծախսը 1 ամսվա ավելացել է շուրջ 8000 դրամով։ Տնտեսագետի խոսքով այս տարի 6 ամսվա ընթացքում 1 կիլոգրամ ալյուրը թանկացել է 50 դրամ, մակարոնեղենը 140 դրամ, 1 լիտր ձեթը 220 դրամ, կարաքը, պանիրը 300 դրամ։ 30%-ից ավել հիմա ավել եմ ծախսում։ Որվա կտրվածքով, դե տունը մենակ ես չեմ աշխատում, տղես էլ աշխատում, կինս էլ աշխատում, մի ձեր յոլա ենք ետում, ենք աշխատում ենք, ազիվ ենք ասնում են, չէ աշխատողը թոշակարում ոնց ասնի։ Մի օրվա առևտրի համար կարա ինք 5000 դրամով, մենք 3 հոգի էինք, 3 հոգով ապրենք, բայց հիմա այդ 5000-ով հնարավոր չի, միրգ առնես, ուտելիք առնես, միս առնես, դժվար է, շատ դժվար է հիմա։ Իսկ ինչ ա մտածում մեր վարչապետը, մյուս ղեկավարները։ Եթե դու ժողովրդավարական մարդ ես, պարոն վարչապետ, ինչու եք այդպես միանգամից փոխվել, հա, դե դարձի ժողովրդի նման։ Քաղաքացիներն ուզում են վարչապետը գնաճի հետ թոշակ աշխատավարձել բարձրացնի, որ կարողանան ապրել։ Մարդիկ հիմա փողն ավելի շատ հանգստացնող դեղերին են տալիս, քան սնունդ առնում, նկատում է քաղաքացիներից մեկը։ Ես դեղորայքի ոլորտում եմ աշխատում, շարժը նկատում ես, զգում ես, որ նյերվային պրիպարատները, ճշմամ պրիպարատների շարժը մեծացել է, այդ նշանակում է մարդիկ լուրջ ստրեսային վիճակում են։ Արմենի Հովսեփյան, Վաչե Մատինյան, Հայլուշ։